Ես հանդրեից վերաբերմունքը կարծիքը ինձ ճիշտ է նախորդ տված հարցից հետո էլի չեմ հասկանում, ինչպես կարող է մարդը, որը ոստիկանական համակարգում չի աշխատել, հնգամսյա կուրսերից հետո ներգրավի քրեական ոստիկանությունում և կատարի արդյունավետ աշխատանք։ Դա հնարավոր է ձեր փորձը, գիտելիքները, խնդրում եմ ասեք, հնարավոր է, համեմատություն հնչեց պարեկային ծառայության հետ, կարծում եմ դա անհամեմատելի է, պարեկային ծառայությունում պարեկները չեն առնչվում հանցագործների հետ, առնչվում են երթևեկությունը խախտողների հետ, դա բոլորովին այլ ոլորտ է, հիմա ձեր կարծիքով դա հնարավոր է թե չէ, և ինչ կստացվի դրանից։ Շնորհակալություն հարցի համար, տեսեք, պարտադիր պայման է, որ կադրի թեկնածուն լինի բակալավրի կոչումի, ունենա բակալավրի կոչում, այսինքն ինքը բարձրագույն կրթություն պետք է ստացած լինի։ Պետք է ասեմ, որ այստեղ նոր բան շատ չկա, իրականում ոստիկանություն երբ որ ընդունվում են և ծառայության են անցնում օպերատիվ ծառայությունում, հենց այդ սկզբունքով էլ իրականացնում է հիմնականում, եթե ոստիկանության ակադեմիայի սան չէ, ավարտած չէ, այլ տեղերից էլ են կադրեր ներգրավում և ավելի մեծ չափով, միշտ այդպես է եղել, ցանկացած բուհ ավարտած քաղաքացի ընդունում էին ոստիկանությունը և անմիջապես անցնում էր քրեական հետախուզությունում ծառայություն։ Կոչումն էլ տալիս էին սպայի կոչում, դա նոր կարգավորում չէ։ Նորը այստեղ ուղղակի պարտադիր հանգամանք է մտել, որ հինգամյա դասընթացներ պետք է անցնեն նեղ մասնագիտական, որից հետո իր ծառայությունը իրականացնի։ Կարծում եմ, սա այն նվազագույն պայմանն է, որը որ հնարավորություն կտա նրանց այդ ծառայությունը իրականացնել, բայց կարծում եմ, որ սա նաև ժամանակավոր պրոցես է, այս պահի դրությամբ համալրենք կադրերով, հետագայում ասենք քրեական ոստիկանության ծառայողների նկատմամբ պահանջները մի քիչ ավելի ավելացնենք և ուսումնական պրոցեսները ավելի ընդգրկուն դարձնենք և համապարփակ։ Այս պահի դրությամբ կառուցվածքային այս փոփոխությունների արձագանք կառուցվածքային այս փոփոխությունների պայմաններում, որ մեծ գլոբալ փոփոխություններ է կառուցվում ոստիկանությունում, շատ կարևոր է կադրերի համալրման պրոցեսը։ Եթե մենք կադրերով չհամալրեցինք, այս բարեփոխումները լուրջ խնդրի առաջ են կանգնելու, հետևաբար նաև պետք է ասեմ պարեկների մասով, այդ սկզբունքով ընդունվեցին, բայց ես վստահ եմ Հայաստանում, որ արդեն համալրվի ամբողջ պարեկային ծառայությունը Հայաստանում և ծածկի ամբողջ տարածքը, դրանից հետո մենք պարեկների համար նոր կանոններ ենք դնելու, ասենք դնել ենք ոչ թե 5 ամսվա, այլ 1 տարվա, 2 տարվա և նույնը լինելու է քրեականի մասով։ Սա կոնկրետ այս իրավիճակում առաջացած խնդրի լուծման լավագույն օպտիմալ տարբերակն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։